Ողջ են սիրելի աշակերտ։ Մենք այսօր միասին կսովորենք հին փոքր ասիան եւ արևելյան միջերկրական երկրները։ Հիմա կխոսենք հետական տերության մասին։ Քրիստոսից առաջ 3001-ի վերջին ստեղծվեցին փոքր պետություններ, որոնք ակտիվ առևտրական կապի մեջ էին գտնվում միջագետքի հետ։ Քրիստոսից առաջ 17-րդ դարում խեթերի պետությունների միջև պայքար սկսվեց, որն ավարտվեց լաբարնա արքայի հաղթանակով։ Մայրաքաղաք հրճակվեց Խաթուսասը, նկարում կարող եք տեսնել Խաթուսասի ավերակները։ Հաջորդ արքան նվաճեց ամբողջ փոքր Ասիան եւ ստեղծեց խեթական մեծ թագավորությունը։ Քրիստոսից առաջ 14-ից 13-րդ դարերում խեթերը նվաճեցին Միտանին եւ կարողացան իրենց տիրապետությունը հաստատել նաեւ փոքր Ասիայի արևմուտքի երկրներում։ Տերության արևմուտքում շուրջ կես դար շարունակվում էին պատերազմները ընդդեմ Էգեյան ծովի արևմտյան ափի երկրների։ Քրիստոսից առաջ 12-րդ դարում խեթական թագավորությունը անկում ապրեց։ Խուրիները առաջավոր Ասիայի զարգացած ժողովուրդներից էին, ովքեր Քրիստոսից առաջ 16-րդ դարում Ասորիքի եւ Միջագետքի հյուսիսում ստեղծեցին Միտանի պետությունը։ Տարածված էին Միջագետքում, Փոքր Ասիայում, Ասորիքում եւ Հայկական լեռնաշխարհում։ Շուտով գրավեցին Ասորիքը եւ Ասորեստանը դարձավ հարկատու։ Նկարում կարող եք տեսնել Միտանի պետության զինանշանը։ Թութմոս 3-ը Ասորեստանի արքաներ, ով կասեցրեց Միտանի թագավորության առաջխաղացումը։ Հետագայում երկու երկրների միջև հաստատվեցին բարի դրացիական հարաբերություններ։ Այժմ կխոսենք Փյունիկյան պետությունների մասին։ Փյունիկյան քաղաքները միջերկրական ծովի ափին սփռված գեղեցիկ ու մեծ քաղաքներ էին։ Հատկապես աչքի էին ընկնում Բիբլոսը, Սիդոնը եւ Տյուրոսը։ Քրիստոսից առաջ 9-րդ դարի վերջին Աֆրիկայի հյուսիսում Փյունիկեցիները կառուցեցին Կարթագեն քաղաքը։ Նկարում կարող եք տեսնել Կարթագենը։ Աշխարհում առաջինը Փյունիկեցիները ստեղծեցին հնչյունագիրը, այբենական գիրը։ Հին Հունաստանի առաջին մաթեմատիկոս եւ փիլիսոփա Թալես Միլետացինը, ով նույնպես ծագումով Փյունիկեցի էր։ Այսօր միասին սովորեցինք Փոքր Ասիայի եւ Արևելյան միջերկրական երկրների պատմությունը։ Շնորհակալություն, կհանդիպենք։